Ինչպես ներել ամուսնական դավաճանությունը եւ արժե արդյոք այդ դեպքում ընտանիքը պահպանել։ Ներելը բոլոր դեպքերում արժի, որովհետեւ ոչ թե որ այդ մարդը արժանի է ներման, այլ որովհետեւ Աստված պատվիրել է մեզ, որ մենք պետք է ներենք։ Մենք պետք է ներենք բոլոր դեպքերում։ Մարդը խնդրում է ներողություն, թե չի խնդրում ներողություն, մենք պետք է ներենք մարդուն։ Արդյոք արժի պահպանել ամուսնությունը, թե ոչ, դա կախված է ձեր երկուսից։ Եթե դուք տեսնում եք ձեր ամուսինը կամ ձեր կինը իրականում ապաշխարում է, եթե տեսնում եք, որ նա զղջում է իր արածի համար, որ եթե նա ձգտում է, որպեսզի անկեղծորեն պահպանի այդ ընտանիքը, եթե ձեր մեջ իհարկե կա այդ սերը, այդ ցանկությունը, եւ դուք կարող եք ներել, իհարկե արժի անել ամեն բան, որպեսզի պահպանել այդ ընտանիքը։ Դե, բայց եթե ամեն բան կոտրվել է եւ չկա այդ ամեն ինչը, ինչի մասին ես ասացի, արժե թե չարժե, երևի թե դժվար լինի պահպանել։